միջազգային օրվա կապակցությամբ Տաթև պարային համույթի գեղարվեստական ղեկավար Ֆլորա Այսոյանը կազմակերպել էր պարի իսկական տոն։ Միջոցառմանը հանդես եկան ոչ միայն Տաթև պարային խմբի սաները, այլ նաև Հանրապետության այլ մարզերից հրավիրված լավագույն պարային խմբեր։ Միջոցառումը Ֆլորա Այսոյանի ջանքերով իրականացվում է արդեն 3-րդ տարին։ Ինչպես նշում է Պարուսյուցը, միջոցառումն ավանդական է, տոնն էլ գեղեցիկ և յուրահատուկ արվեստը գնահատողների համար։ Այսօր մեզ համար, պարողներիս համար, պարուհիների համար, բոլորի համար, այն մարդկանց, ովքեր գոնե մասամբ շփում ունեն պարի հետ, տոն է։ Տոնը շատ երիտասարդ է, ընդամենը 2008 թվականից։ Միջոցառմանը որպես պարուսյուց ներկայացել են հենց Ֆլորա Այսոյանի սաները։ Ինչ վերաբերվում է իմ սաներին, արդեն դա զգալով, ինչ ա կատարվել այդ ամեն ինչը զգալով, հիմա փոխանցում եմ իմ զգացմունքները նրանց, ուրախանում եմ կողքից նայելով, երբ որ արդեն պարում են իմ սաները, երբ որ հնչում է իմ անունը որպես պարուսույց, զգում եմ ինչ է զգացել իմ պարուսույցը։ Մասնակից երեխաների համար սա հնարավորություն է մեկ քայլ առաջ գնալու։ Ես եկել եմ օդուն ու առաջ անգամ պարում ստեղ։ Ես բայց շատ եմ սիրում, որ մեկանամ պարի եմ դառնալու։ Բարի ինձ համար շատ կարևոր է, շնորհակալ եմ Ֆլորա Այսոյանից, որ մեզ գեղեցիկ պարեր է սովորեցնում և տանում է ամեն տեղ միջոցառման։ Բարի ինձ համար շատ կարևոր է և շատ հնարավորություններ ես տվել։ Միջոցառմանը մասնակցած բոլոր պարսուցները արժանացան շնորհակալագրերի։ Մարինա Անդրեասյան, Նարեկ Մարուկյան, Միք հեռուստաընկերություն։